Ես տեսա, որ Բագրատ Գալստանյանը երեկ ասել էր, որ հայտարարել էր, որ ասել էր վեհափառ հորը հնարավոր չէ ճնշել, նա պատրաստ է նահատակության։ Նախ ուզում եմ ասել, որ վեհափառ հայրը արդեն նահատակվել է որպես կուսակրոն։ Եվ ահա այդ նահատակության արդյունքում վեհափառ հայրը դարձել է հայր։ Այո, նա որպես կուսակրոն նահատակվել է, եւ ահա այդ նահատակության արդյունքում նա վեհափառ հայրը դարձել է հայր։ Եվ հիմա ասենք, ինչ պակաս վատ նահատակներ են բոլոր դահլիճում նստած հայրերը, որոնք որ իսկ ինչի՞ չեք դա էլ նահատակություն համարում, որ այսինքն բոլորը, ովքեր որ հայրանում են, նահատակվում են յուրովի Բագրատ Գալստանյանի եւ եկեղեցու հոգեվոր պետերի տրամաբանությամբ։ Հիմա մենք ասում ենք շատ լավ։ Վեհափառ հայր, դու հայրացել ես, հիմա ազատիր վեհարանը, որովհետեւ ամեն մի նահատակություն ունի իր գինը։ Եվ գնա ճանաչիր հայրությունը, եւ թող որ այն մարդիկ, ովքեր որ պահպանել են իրենց հավատարմությունը այդ ուխտին, գան եւ բարոյապես առաջնորդեն մեր ժողովրդին։ Եվ իրենք բնականաբար սրա հետ ունեն մեծ խնդրեմ։